տարի աշխատանք։ Այս մեր ղեկավարությունը ինչ ա մտածում այս ժողովրդի մասին։ Ընտրության վաղ գոռացինք դուխով, դուխով։ Նիկոլ, բա ուր ես։ Դե խոսա, դե մտածի։ Իրեք տրանսպորտ եմ փոխում, հասնում եմ աշխատանքի։ Ոտով իջել եմ Հույսի ավան, ոտով գալիս եմ։ Իր ընտանիքը առոք, փառոք ապրում ա։ Ինչ են մտածում ժողովրդի մասին։ Մի հատ ավտոբուս են տվել, էդ էլ են շատ համարում։ Ժողովրդի մասին մտածեք, հերիք ա։ Հարստացեք, մենք էլ սոված նստենք։ Ձեր բողոքները տեղ կհասնեն, որ այսքան բողոք։ Որ խելացի ղեկավարություն ունենանք, բոլորը տեղ կհասնի, բոլոր խոսքերը։ Իսկ ձեր նման աշխատողները վերջին պետքա տանջվեն սենց։ Իսկ եթե չարձագանքեն։ Չարձագանքեն, բոլոր ժողովուրդը պետքա կանգնի ոտի, միահամուռ։ Էս ինչ վիճակ ա ժողովրդի վիճակը։ Հանդիպումների ժամանակ եւ այսպիսի բողոքի ակցիաներ իրականացնելու ժամանակ ոստիկանները, իրավապահ մարմինները փորձում են ձեզ ասել, որ սա օրինական չէ, բայց չէ՞ որ այս իշխանությունը ճանապարհ փակելով է հենց իշխանության եկել։ Ոստիկաններն էլ մեղք չունեն, ես ինքս ոստիկանների հետ եմ աշխատում 28 տարի, իրանք էլ մեղք չունեն, հրամանը վերևից է, հրաման են տալի, հրամանս կկատարես, կաշխատես, չէ հաջողություն։ Ձեզ վրա փաստացի ճնշումներ են գործադրում։ Ո՞վ ա գործադրում։ Ասում Հիմա որ ոչ սա մեկ չի գործադրել։ Հələ ոչ մեկ ճնշում չեն գործադրել, հələ որ խոսում եմ։ Կառավարություն Չեն է կարա։ Այդքան պլոճիկ չունեն, որ գործադրեն դուխով։ Գոռացի դուխով, դուխով։ Ո՞ւր ես, բա Նիկոլ։ Դրոշակը պահած գոռում էի դուխով։ Այն ժամանակ առյուծ էր, առյուծ էր 18 թվին, իսկ հիմա ոզնի է դարձել։ Ցավին նվեն է, ոչ մեկ էլ պետք չեն։ Ով նստում է աթոռին, մոռանում է։ Ժողովուրդն են տանջվում։ Խոսում, Ադրբեջան հետ ա խոսում։ Երևի Ալիևն է իր հոպարի տղեն ա։ Հաջողություն ձեզ, բարի աշխատանք, հույսով լինեմ, որ տրանսպորտը չեն անի, աղջիկներ ջան։ Որ տրանսպորտը չեն անի, որ ես իրեք տրանսպորտ փոխեմ, հասեմ աշխատանքի։ Այստեղ ասում են քաղաքականությամբ մի զբաղվեք։ Ինչով բա զբաղվենք։ Քաղաքականությունն ա սենց անում ժողովրդին։ Ինչով զբաղվենք։ Մենք մեր գործով ենք զբաղվում։ Գործ չունենք ձեր ակերների հետ։ Հաջողություն։ Դուք ուրիշ հարց եմ տալիս, ավտոբուսի հետ կապված, ուրիշ ոչ մի հարց։ Ուրիշ ոչ մի հարց չտաք ժողովրդին, ավտոբուսի հետ կապված։ Մարդը խոսում է ուրիշ բան, մենք եկել ենք ավտոբուսն ենք պահանջում։ Մի նկարեք։ Համար։ Ավտոբուսի համար, երեխեք ջան, ուրիշ խնդրում ենք։ Ապրես, քաղաքականությունից գործ չունեք։ Մինակ մեկ ավտոբուսների համար, ցավները տանեն։ Սահմանադրական իրավունքը սահմանափակ։ Մի բանի համար։ Ղեկավարությունից մենք գործ չունենք, մենք պահանջում ենք մեր ավտոբուսը տեղում մնա։ Всё, այդքան ասեցիք, ուրիշ հարցեր մի տվեք։ Ղեկավարության ով է բանում։ Ոչ մեկ չխոսա։ Всё, երեխեք ջան, մեր ավտոբուսը գա հասնի մեր դռան դեմից, ընձ տնից սիգնալ տան, նստեմ այդ։ Այդքան կարան։ Այդ փոփոխությունը քաղաքական անձ է որոշել։ Դրանք որոշել են, ցավը տալը, մի մտածում։ Չորոշենք, պահենք, Ասում եք մի Այսպես թե քաղաքական այնպես քաղաքական անձերի հետ է առնչվում, որտեղ նրանք է որոշում կայացնել։ Դրանք որոշեն, հեսա կորոշեն, տեսա զանգելու կամ էլ գալու են։ Փոխեն իրանց որոշումը։ Որոշումը կայացնել, իրանք կարան փոխեն իրանց որոշումը։ Всё, այդքան բան։ Անջտեք բան ասել։ Կոֆե քերեկի խմենք երեխեք ջան։ Դա ժողովուրդ ջան, խնդրում եմ, մի հատ այդ անցումը նկարեք, թող տենան ինչ վիճակ է այս անցումը։ Եկեք ցույց տվեք։ Հենա, այ հենա, այ հենա, ցույց տվեք։ Դա, դա ոչ։ Ով չեմ տեսակ կաֆե։ Սերգեյ Պասկալ միտիշի։ Սերգեյ Պասկալ միտիշի։ Պիտի գան գործի գնան, ժողովուրդը անցումի այս լինելու պատճառով լցվում են տրաս, սա այս է ժողովուրդը լցվում է այդ անցնելու պատճառով, տես արեք, տեսեք ինչ վիճակ է, հա, այդ երթևեկելի հատվածով ստիպված ոչ պիչի ոչ գետնանցումը նորմալ վիճակ։ Տեսեք, այս մեր գետնանցումն է, այս լուսաբանեք, թող տեսնեն։ Վախ, կներեք։ Այս լուսաբանեք, թող էս տեսնեն։ Շատ ճիշտ բան ասես, այդ դաժե մտքովս չէր էլ մտքովս թռել է։ Եթե կարաք իջնեք ներքև, իջեք, եթե մեկը Բայց ամեն դեպքում խորհուրդ չէի տա իջնեք, որտեղ շատ վատ վիճակում է, էլի։ Բասեյն են սարք, իշխան։ Այ, այ։ Բասեյն է։ Տեսեք, անձրև է գալի, ինչ որ եղանակային անբարենպաստ պայմանների դեպքում այս ջուրը այս բան հեղեղի պես, այս փիլաքյաներով, այս լցվում է ներքևը, ներքևը 20 սանտի ջուր է հավաքվում։ Այդի թող, այդ հարցը թող լուծվի։ Դա շատ շատ մեծ, հա, շատ մեծ խնդիր է, այդ մեր ընդհանուր ժողովրդի համար։ Ես ճիշտ ասած չեմ, ես կոնկրետ ես չեմ դիմել, ու մեր Ավագանու համայնքի բնակիչը, որ որպես համայնքի բնակիչ Ավագանում, սա բոլորը տեղյակ են։ Այս հարցը բայց չի լուծվել մինչև հիմա։ Ճիշտ ասած ես տեղյակ չեմ, Ավագանին եմ դիմել, պատասխան չկա։ Ոնց որ այս հարցի շուրջ պատասխաններ չի լինում, նույնն էլ այնտեղ։ Այդքան բան։ Հենա, այս նկարեք, թող էս տեսնեն ժողովուրդը, հեղեղի պես ջուրը լցվում է ներքև, այդ հարցը թող լուծեն։ Ախպեր, տարեն մյուս կողմից էլ թող նկարեն։ Դե նույն վիճակն է, ինչ Իմ կողմն է, այնտեղ իշխան ձուկ ենք պահում։ Գիտեմ, իշխան ձուկ է պահում, թող պահեն։ Մի արար, դա թող նկարեն։ Իշխան ձուկ են Տեսեք, դուք հիմա բողոքում եք ու ինչ եք կարծում, այս հարցը լուծում կստանա, այնտեղ Ես շատ կներես Ռուսաստանի քաղաքացի եմ։ Ասում են 30, ահա, խնդրեմ։ Դո ջայնամ չեն տալ, թող տանեն։ Պատերազմը Վախեցան։ Երեք հատ տղա ունեի պատերազմի դաշտում 40-ը, ինչ տվեցին։ Երեք հատ բան տվին, անում չեն։ Մեդալ ինչ եմ անում։ Դե թող հողամաս տար, թող մի բան տար, ոչ թե առես երկաթից մեդալը կախի դոշը ֆռա։ Ինչ որպես։ Հիմա այս հարցը Մի հոգին զոհվավ, թոռնեցս։ Իրեքը եկան փառք Աստծու։ Ինչ հասկացան։ Այն ժամանակ որ եկավ 18 թվին սաղս դրոշ վեկալ ենք, գոռում ենք, անել արդեն մոռացա, Նիկոլին։ Իսկ հիմա 75 տարեկան մարդ եմ, բայց հիմա տրանսպորտի բան չեկը որ չլինի մոտս, հանում եմ 33 ռուբլի, 30 կոպեկ է, 30 ռուբլի է, գցում եմ դրամ, որ ինչա մի հատ վեկալ եմ։ Էդ եմ այնտեղ, հետ եմ գալիս, վերջ, պրծավ։ Բայց խի, ինչ ա Հիմա կատը։ բա ասում եք դրոշը վերցրեցինք, գոռում էինք Նիկոլ, Հա։ հիմա ինչու չի արձագանքում։ Ինչու որտեղ են ժամանակառուց էր, իսկ հիմա ոզնի ա դարձել։ Ադրբեջան հետն ա հեռախոսով կապնում, Թուրքիա հետն ա կապնվում, փողն ու ջուրը սաղ բաժանեց տվեց իրանց։ Առաջիկայում ընտրություններ ա լինելու։ Կլինի, մենք էլ եթե մասնակցենք, մասնակցենք։ Եթե գաղտնի անեն, թող անեն։ Այն ժամանակ փող էին փոխանցում 5000 առ ախպեր ջան, ինձ ընտրի։ Բայց հիմա Հիասթափվել եք դուք Փաշինյանից։ Ինչ։ Հիասթափվել եք։ Այո, շատ։ Որտեւ համ զավակ եմ կորցրել, համ էլ ոնց ասած, իրեք հոգել կռվի դաշտում կռվան, կռվան, վերջում եկան իրեք հատ բան տվեցին, ես ինչ պապի Ասում եք, պաշտպան։ հեռախոսը վերցրած Ադրբեջանի, Թուրքիայի հետ է խոսում, ասում է, ես խաղաղություն եմ բերում։ Ինչ խաղաղություն, ինչ ա բերեց, այսքան ժամանակ ինչ բերեց։ Ինչ բերեց խաղաղություն։ Հողը տվեց, տները տվեց, սա, ինչ ասի Ալիևը, էնի կասի, հա, ես եմ։ Ձեռներ բարձրացնում կայնում է։ Էդ Ալիևը։ Էդի երկար տարիների կյանք, հոպարս, լավ լինես, էս սրանք լուծվող թեմաներ են։ Գագիկը սաղ, ոչ չունի, որ ասես, իրանք տրանսպորտ Այս թեմաներով էլի, ինչ կա այս թեմաներով։ Թեմաներով եք լուսաբանում այս հարցը։ Չենք խմբարնում։ Մենք չենք փակում ոչ մեկին, մեռնեմ ցրվի։ Այս հարցը քաղաքական իշխանությունն է որոշում։ Մեռնեմ սրտի, համաձայն եմ ամեն ինչ։ Հիմա մեզի պահանջվում է, որ 59-ը մտնի։ Թող մնա, ցավը դարձել, մարդիկ իրանք հարցը թող իրանք։ Հիշեցնեմ, որ Քասախի բնակիչները շարունակում են փակ պահել Երևան-Աշտարակ միջպետական ճանապարհը, պահանջելով, որպեսզի չեղարկվի որոշումը, ըստ որի 59 համարը փոխելու են, որ այս պահին գյուղ է մտնում եւ գյուղից տեղափոխում բնակիչներին։ Այդ որոշումից հետո 59 համարի ավտոբուս այլևս չի լինելու, փոխարենը լինելու է միկրոավտոբուս, որը գյուղ չի մտնելու եւ ուղևարձն էլ բարձրանալու է։ Նա հիմա կանգնած է։